Ողջույն սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ, բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, մեզ հարկավոր է ընդամենը 4 բաղադրիչ, որպեսզի կարողանանք պատրաստենք այս համեղ տնական կոնֆետները։ Դե եթե հետաքրքրեց, ուրեմն մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Եվ այսպես մեզ հարկավոր է վարսակի փաթիլներ, որը ինչպես տեսնում եք, հիմա ես բովում եմ թավայի մեջ, ցանկալի է լինի մի փոքր ավելի խոշոր։ Կբովեմ այնքան, մինչև ստանա կարամելագույն երանգ։ Ահա գրեթե պատրաստ է, ես հիմա ինքը տեղափոխեմ ապակյա տարայի մեջ եւ նույն թավայի մեջ շարունակեմ բովել մանր կտրատած ընկույս։ Ահա, սա նույնպես պատրաստ է։ Ավելացնում եմ վարսակի փաթիլների վրա, մեզ հարկավոր է կակաո, պետք է լցնենք տաք վիճակում, այն այս թխարնեմ, որպեսզի ստանանք համասեր զանգված և ավելացնում եմ խտացրած կաթ, թխարնեմ այնքան, մինչև որ բոլոր ամբողջ մասան լինի համասեր զանգված և ընկղվի խտացրած կաթի մեջ։ Սերներ, ինչպես միշտ բոլոր բաղադրիչներ և չափաբաժիններ ես կտեղադրեմ նկարագրության բաժնում։ Լավ խառնելուց հետո, ահա տեսեք, ստանում եմ այսպիսի պինդ մասա։ Հիմա ձեռքերս խոնավացրեցի արդեն սովորական ջրի մեջ, պատրաստում եմ ընկույզի չափ գնդիկներ և դնում մի կողմ։ Սիրելիներ, ուզեմ զգուշացնել, եթե դեռ բաժանորդագրված չեք իմ ալիքին, կարող եք դա անել հիմա։ Եվ ամենավերջին էտապում գլորում եմ կտրատած ընկույզի մեջ, որից հետո կտեղափոխեմ սառնարան մոտավորապես 1 ժամ։ Արագ է և շատ համեղ է։ Ահա։ Հիմա կտեղափոխեմ սառնարան և կհանդիպենք քիչ անց։ Ահա արդեն պատրաստ է, տեսեք սառել է, հիմա մեկը կկտրեմ և կտեսնեք վերջնական արդյունքը։ Արագ, համեղ և կարևորը սննդարար։ Հավանելու դեպքում կարող եք սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքի, սեղմեք զանգակի վրա, որպեսի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանոթությունները։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք։ Կհանդիպենք հաջորդ անգամ, լավ մնացեք, ցտեսություն։